Ճանապարհային ոստիկանության նախկին պետ Մարգար Ռոհանյանի դատական իսը թևակոխել է հաջորդ փուլ։ Հերթը հիմա անբաստանյալներինն է։ 4 անբաստանյալներից 3-ը՝ Սամվել Մախմուրյանը, Արա Լևոնյանը եւ Ստեփան Ղարախանյանը, հրաժարվեցին դատարանում ցուցմունք տալուց եւ խնդրեցին դատարանին հաշվի առնել իրենց նախաքննական ցուցմունքները։ Հետևաբար դատարանը հրապարակեց անբաստանյալների ցուցմունքները։ Առաջինը հրապարակվեց Ճանապարհային ոստիկանության նախկին տեխնիկ Սամվել Մախմուրյանի ցուցմունքը, որտեղ մեղադրյալը նշել էր, որ ինքը յուրաքանչյուր ամիս Արա Լևոնյանի ցուցումով հաշվետվություններում ավել քանակությամբ բենզին է ներկացրել։ Երբ Արա Լևոնյան ամեն ամիս երբ հեռախոսով ինձ ցուցում էր տալիս դե հաշվետվությունը, ես որքան բարակի ծախսի տեսքով ցույց տամ, ես հաշվետվությունների կազմելուց հետո երբ ստորագրում էի ստորագրության այդ համակարգի հրամանատարի մոտ եւ բացատրում էի, որ փաստացի ավել քիչ եմ ստանում, քան նշում են հաշվետվությունը, համակարգի հրամանատարի, ինչպես նախկին հրամանատար Արսեն Աշակյանը, այնպես էլ ներկայիս հրամանատար Արսեն Մարգարյանը, ինձ ասել են, որ ես հաշվետվությունը վերացնեմ այն քանակը, որը ցուցում է տվել Արա Լևոնյանը։ Եվ ես առանց ավելորդ հարցերի հաշվետվությունները համակարգի հրամանատարի հաստատումից հետո ներկայացրել եմ տնտեսականի հետ Արա Լևոնյանը։ Արա Լևոնյանը իր նախաքննական ցուցմունքում նշել է, որ ճանապարհային ոստիկանության նախկին պետ Մարգար Ռոհանյանը մի քանի անգամ իրեն հրավիրել է իր աշխատասենյակ եւ ասել, որ այսուհետ յուրաքանչյուր ամիս իրեն պետք է առաջին եւ երկրորդ գումարտակից բենզին հատկացնի։ Լևոնյանի այն հարցին, թե ինչ պետք է պատասխանի գումարտակի հրամանատարներին պակաս բենզին հատկացնելու համար, Մարգար Ռոհանյանն ասել է. Նա ասեց, որ նրան տեղյակել ավելորդ հարցեր չեն տալու, ինչպես նաեւ ասեց, որ բենզինի կտրումները, որ պետք է տայի իրեն, նաև պետք է տա վերևներին, բայց դե կոնկրետին ինձ չի ասել, ես էլ չեմ համարձակվել հարցնել։ Մյուս անբաստանյալ Ստեփան Ղարախանյանն էլ չբավարարվելով Արա Լևոնյանի պատասխանից փորձել է անձամբ ճշտել Մարգար Ռոհանյանից պակաս բենզին ստանալու հետ կապված եւ վերջինս էլ ստացել է կարճ եւ սպառիչ պատասխան։ Դրանից տեղյակ է եւ այդպես է հարկավոր։ Ես ինձ ցույց եմ տվել այլ հարցեր կար եւ ուղղակի ենթարկվել եմ։ Անբաստանյալ Ստեփան Ղարախանյանը ծանոթ լինելով իր ղեկավար Մարգար Ռոհանյանի կոշտ բնավորությանը, այլևս իրեն թույլ չի տվել հետաքրքրվել պակաս բենզինի ճակատագրով։ Ճանապարհային ոստիկանության նախկին աշխատակիցն առիթից օգտվելով ինքն էլ իր հերթին է յուրացրել բենզինի կտրոնները։ Վերջինս բենզինի կտրոնները լավություն անելու տեսքով նվիրել է իր երեխաներին, մտերիմներին եւ ծանոթներին։ Չեմ երկում։ Իրականում ես որոշակի քանակությամբ բենզինի կտրոնները դրել Բորտուս Արմենի եւ տեսել եմ այս բանշին իրենց անձնական ավտոմեքենաների շարքորման համար, բայց դա ինչքան դուր չէ նշում։ Վկայություն տալու հերթը Մարգար Ռոհանյանին էր։ Վերջինս մինչև ցուցմունք տալը հանդես եկավ հայտարարությամբ։ Ես միակ մարդն եմ 4 մեղադրյալներից, որ բենզինի հետ կապ չեմ ունեցել։ Որ բենզինի հետ որպես կանոն կապ չեմ ունեցել։ Խնդրում եմ իմ հայտարարությունը ես արեցի շատ բաններ ասում, կասեմ ցուցմունքների ժամանակ, հարգարժան դատարան, կասեմ իմ հենց բան, 3 օր ժամանակ, եթե չգոնե 2 օր ժամանակից, այսինքն վաղը եւ մյուս օրը, ես պատրաստվեմ։ Ճանապարհային ոստիկանության նախկին պետը դատարանից խնդրեց 3 օր ժամանակ, որպեսզի կարողանա ստանալ իրեն հուզող հարցերի պատասխանները, հետևաբար նաև ցուցմունք տա։ Այսօրվա այս 3 անբաստանյալները, որ ինձ հետ միասին նախկին իմ ենթակաների այստեղ հավասարապես հրաժարվել է, իհարկե Մախմուրյանը ինձ չի տեսել, չի էլ շփվել, այդ հարցում չէր կարող ինձ դեր ցույց տալ, այն մյուս 2-ը շատ հանգամանքներ փոխվեց։ Դատական հաջորդ նիստը կկայանա փետրվարի 20-ին։ Անի Բաղդասարյան, Արման Գրիգորյան, Սլաքեյ։